Ժամը շարունակվում է Ամերիկահայ հայտնի գործարարը Հայաստանյան տնտեսությունում արտասահմանյան կապիտալի ներգրավման նոր հնարավորությունների և իր բիզնես հաջողության գաղտնիքների մասին։ Նուբար Աֆյանը Հայաստանի ամերիկյան համալսարանի ուսանողներին խրախուսում է ավելի համարձակորեն առաջ քաշել նոր արարական նախագծեր։ Երբեք մի հանձնվեք, մի քիչ խենթ եղեք և ամեն ինչին շատ լուրջ մի նայեք, խորհուրդ է տալիս հաջողակ ձեռնարկատերը։ Ամերիկահայ գործարար Նուբար Աֆեյանը պնդում է, որ Հայաստանում ստեղծվող բիզնեսները կարող են միջոցներ ներգրավել միջազգային վենչուրային խոշոր հիմնադրամներից։ Նրա գնահատմամբ հատկապես գրավիչ են տեղեկատվական տեխնոլոգիաների և բանկային ոլորտի նախագծերը։ Շատ մերթերսից կոմպանիներ գալիս են հոս և աջակցում են ստարտափների հետ, և իմ կարծիքով այդ ճյուղի մեջ մեծ հաջողություն կգնանք ունենալ, ևս առողջապահության ոլորտի մեջ կարող ենք ավելի զարգանալ ստարտափներով թերևս։ Հայաստանում բիզնեսով և հասարակական գործունեությամբ Աֆեյանը զբաղվում է մոտ 10 տարի։ Նրա դիտարկմամբ ցանկացած նոր գաղափար Հայաստանում կարող է վերածվել ստարտափ բիզնեսի։ Երաշխավորել, որ այն հաստատ կլինի հաջողակ բիզնես, Աֆեյանը սխալ է համարում։ Նոր արարության հաջողությունը կախված է մոտեցումներից։ Հայկական ստարտափները ըստ նրա կարող են օգուտներ քաղել նաև Սփյուռքի փորձից և գիտելիքից։ Հայաստանը փոքր երկիր է, ուրեմն այդու վրա աստիճան բերել փոքր աստիճանով կարող է մեծ աստիճան դար, ուրեմն իմ կարծիքով հնարավորություն կա Հայաստանը զարգացնել դարբեր պարտներշիպներով դարբեր երկիրների հետ և ներդրումային հնարավորություն ունենք։ Արևմտյան և ԱՊՀ գերտերությունների միջև լարված քաղաքական և տնտեսական հարաբերությունները բարդացնում են նոր ընկերությունների մուտքը այդ շուկաներ։ Նուբար Աֆեյանի գնահատմամբ և Ռուսաստանի և Միացյալ Նահանգների հետ տնտեսական հարաբերություններում Հայաստանը որդեգրել է հավասարակշռված դիրքորոշում։ Լիլիթ Ասլանյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։